սանձնելով Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը հայտարարում են, որ ծառայում են հայ ժողովրդին, ծառայում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Արցախի Հանրապետությանը։ Բռնությամբ չեմ կարծում, թե գրում էին։ Ամեն դեպքում խփում էին դռներին, լուսամուտներին։ Ինձ դուրն է, ասում են խփում են։ Ես խորհուրդ կտայի, որպեսզի ազգային ժողովի դարպասները թեկուզ նույնպես նույն ռեժիմով նույն ժամերին, ինչ որ Բաղրամյան 26-ի 10-ից 11-ը 10-ից 23-ը բաց լինեն։ Այո, այո, դիվոր ավարտան, դիվոր ավարտան, դիվոր ավարտան, դիվոր ավարտան։